Սիրելի հայրենակիցներ, Խմբակցության անունից հայտ տվեցի խոսելու համար, որպեսզի նախ հարցնագրենք, որ նույնիսկ խորհրդային ժամանակահատվածում մեկ կուսակցության անուն այդքան չէին տալիս, իշքան այս մի հարցի վերաբերյալ փորձ արվեց ներկայացնել, բայց ուզում եմ որպես մի քիչ հստակություն մտնի, նախ սա վարկային միջոց է, պետական պարտք, երկրորդ սա ըստ ներկայացված հիմնավորման Երևանում հանրային տրանսպորտի մասով 120-150 միլիոն եվրոյին համարժեք գումար է ծրագրավորված, ամենայն դեպս այդքան է ըստ ծրագրի։ Երրորդ, իսկ ցանկալի կլներ նաև իմանալ, պարոն Սիմոնյան, նաև հասարակության համար, այս ծրագիրը ընդհանրապես կապ ունի Եվրամիության աջակցության փաթեթի հետ, թե ոչ, թե չէ տպավորություն է ստեղծում, որ քաղաքացիական պայմանագիրն է բոլոր հարաբերություններում, այդու նաև Եվրամիության ծրագրերի աջակցության փաթեթը երկիր բերել և այլ և այլն։ Լավ կլինի, որ հստակեցնեք, արդյոք սա դրա բաղադրիչն է, թե ոչ։ Եվ վերջապես վերջին կարևոր հարցը, երբ խոսում էինք կարևոր բիզնես մոդելի մասին, պարոն Խաչատրյանն էլ հարցադրումը ուղղեց, հետ գնման ժամկետը, և դուք ասեցիք, որ հաշվարկներով շուրջ 130 դրամ հեղուկացված կամ հեղուկ գազի պարագայում, այնուամենայնիվ ըստ այդ բիզնես մոդելի Երևանում հանրային տրանսպորտի միասնական շղթայի շրջանակներում ինչ է ծրագրավորված հանրային տրանսպորտի ուղևորափոխադրման արժեքը կանխատեսվող մոտ ապագայում ինչ կան է լինելու։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Թումասյան, պարոն Սիմոնյան, համեցեք։ Պարոն Խաչատրյան, բիզնես մոդելի շրջանակներում կոնկրետ այս 100 տրանսպորտային միջոցների մասով, տրանսպորտային միջոցների օպերատորը լինելու է Երևանի քաղաքապետարանի ներքո գտնվող ՓԲ-ն և ինքն է իրականացնելու օպերատորությունը, այդ բիզնես գործունեությունը, ավելի ընդարձակ բիզնես մոդել ներկայացնելու հնարություն այս պահին ժույս ժամանակի առումով ուղղակի չունեմ, եթե ուզում եք գրավոր ձևով հարցում արեք, մանրակրկիտ կներկայացնենք այդ մասով։ Եվրամիության ծրագրի շրջանակներում չի սա, սա այս գումար առանձին բանկի կողմից տրամադրվող գումար է, դուք նկատի ունեք երբ 2.6 միլիարդի շրջանակներում, ոչ, բայց ասեմ, որ 2.6 միլիարդի շրջանակներում նույնպես ծրագրավորված է էլեկտրոբուսների ձեռքբերում։ Սա այս մասով ուղևորափոխադրման արժեքի փոփոխություն, սակագնի փոփոխություն չի դիտարկվում այս պահի դրությամբ, ուղևորափոխադրումները սուբսիդավորվելու են քաղաքապետարանի միջոցներից, համայնքի միջոցների հաշվին, և նորից կրկնեմ, այստեղ տրանսպորտի մասով շատ կարևոր է ապահովել մարդկանց շարժունակությունը, գլխավոր միտք հենց մարդկանց շարժունակություն ապահովելն է, ես իմ խոսքում նշեցի, որ կան երկրներ, որտեղ տրանսպորտը այսօր ընդհանրապես անվճար է, և անվճար լինելու դեպքում էլ տրանսպորտի անվճար լինելու դեպքում էլ կան բազմաթիվ պլյուսներ, օրինակ տոմսավաճառման համակարգ պետք չի ներդնել, վերահսկողություն պետք չի իրականացնել, բազմաթիվ ծախսեր կան, որոնք պետք չի իրականացնել, որպեսզի տրանսպորտը լինի անվճար։ Դրա համար այս տեսանկյունից նորից կրկնվեմ, սակագնի փոփոխություն չի դիտարկվում։